Անհայտ կորած անձանց հարցը որպես մարդու իրավունքների չլուծված խնդիր։ Մասնակիցներին նախ ներկայացնեմ ուրեմն Սիրանուշ Սահակյան, միջազգային համեմատական իրավունքի կենտրոնի նախագահ, Աննա Մելիքյան, իրավունքների պաշտպանություն առանց սահման, Արման Թաթոյան, ՀՀ նախկին օմբուդսմեն, Գոռ Մուրադյան, անհայտ կորած Հենրի Մուրադյանի հորեղբայր, եւ ես Սամվել Հովսեփյանս, 44 օրյա Արցախյան պատերազմում հերոսացած Արնոլդ Հովսեփյանի հայր։ Ուղղակի նախապես ասեմ, որ որդիս մինչև գտնվելը 1 տարուց ավելի եղել է անհայտության մեջ։ Խնդրեմ, հիմա կարող ենք շարունակել։ Նախ ասեմ, որ մասնակիցները ներկայացել են մեր ծնողներից խնդրանքով, որպես անձինք, որոնք մշտապես եղել են անձինք, որոնք մշտապես եղել են մեզ հետ, մեր կողքին, մշտապես սատարել են մեզ յուրաքանչյուր հարցում եւ այսօր իրենց ներկայությամբ շնորհ են բերել այստեղ եւս մեկ անգամ, որպեսզի պատասխանեն այն բոլոր խնդրին հարցերին, որոնք այս ընթացքում առաջացել են անհայտ կորածների հետ կապված։ Ավելացնեմ նաև, որ այսօր քաղաքականությունից չենք խոսելու։ Մեր զավակների խնդիրը քաղաքականության առարկա չէ։ Այդ թեման չի քննարկվում։ Ուղղակի այսօր մենք խոսենք մեզ ուզող հարցերի մասին, իսկ երբ խոսվում է ազգի, հայրենիքի եւ հայրենիքի պաշտպանների ճակատագրի վերաբերյալ, այն քաղաքականությունից դուրս է։ Այսօր մարդու իրավունքների միջազգային օրն է։ Մենք ունենք անհայտության մեջ գտնվող զավակներ, որդիներ, հայրեր, որոնց հետ կապված այսօր բազմաթիվ խնդիրներ կան չլուծված։ Հենց այդ խնդիրների շուրջ մենք այսօր կխոսենք։ Նախ ասեմ, որ միջոցառումը, որը կազմակերպվել է այս ձևաչափով, այն անդրանիկն է։ Մինչ այս սույն թվականի օգոստոսի 30-ին անհայտ կորածների միջազգային օրը տեղի ունեցավ միջոցառում իրազեկման հետ կապված, որպեսզի մեր հանրությունը ևս մեկ անգամ իրազեկվի այս խնդրի հետ կապված, այս խնդրի շուրջ։ Եվ այսօր այս մամուլի ասուլիսը, այս ձևաչափով, որը առաջինն է։ Ասեմ նաև, որ այն շարունակական բնույթ է կրելու պարբերաբար, որպեսզի անընդհատ մենք այս հարցի շուրջ ձեռքը պահենք զարկերակի վրա։ Նշեմ, որ անհայտ կորածների, պատանդների, գերիների հարցերով գործում է միջգերատեսչական հանձնաժողով, որի կազմում ընդգրկված են նաև անհայտ կորածների ընտանիքների
և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Այս գերատեսչական հանձնաժողովի հետ միասին նաև պարբերաբար հանդիպումներ են տեղի ունենում ծնողների հետ, ծնողների մասնակցությամբ, Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարության, ինչպես նաև Կարմիր խաչի, իրավապաշտպանների և այլ մտահոգ, այս հարցի շուրջ մտահոգ անձանց հետ։ Սակայն այսուհանդերձ խնդիրը ունի բազմաթիվ հարցեր անհայտ կորածների հետ կապված, որոնք դեռևս լուծում չեն ստացել և չեն ստանում։ Այս պատճառով սա գալիս է փաստելու այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք կոնկրետ օրենսդրական խնդիր։ Պիտի տեղ ունենա այդ օրենսդրական փոփոխությունը կամ ներմուծումը, որպեսզի տվյալ հարցը այլևս չդեգերի այս և այն գերատեսչությունում, այլ կոնկրետ լուծում ստանա։ Որովհետև բոլորիս ակնկալիքը այն է, որպեսզի մեր անհայտ կորածների հետ կապված այս բազմաթիվ խնդիրները ստանան իրենց լուծումը։ Առավել մանրամասն և հանգամանալից այս խնդրի շուրջ կխոսեն գործընկերներիս։ Ես կփորձեմ խոսել առավել հուզական խնդիրների շուրջ, որոնք կապված են անհայտ կորածների, ծնողների և հարազատների հետ։ Չէ որ յուրաքանչյուր անհայտ կորածի հետ կապված է իրեն ծնողների կամ հարազատների ճակատագիր, որն այսօր մեղմ ասած խեղված է։ Հիմա այս միջոցառման բուն նպատակն է նաև, որպեսզի մեր հանրությունը կարողանա իրազեկվել այս հարցի շուրջ, քանզի կա նման մեծ բաց, բայց նաև մեր հանրության մեջ կա մի ստվար հատված, որը անտարբերությամբ է մոտենում այս խնդրին։ Նշանակություն չունեն հասկանալու տվյալ անձինք, որ անտարբերություն ցուցաբերելով այս հարցի նկատմամբ, իրենք հենց այս հարցը մոտեցնում են իրենց։ Սա աքսիոմա է, կյանքով ապացուցված։ Ուրեմն ես կոչ եմ անում մեր հանրության այդ հատվածին առավել բանականությամբ մոտենալ այս խնդրին և սատար կանգնել անհայտ կորած անձանց ծնողներին և հարազատներին։ Չէ որ մեր կեցվածքով մենք այս մարդկանց հույսի շող ենք պարգևում, որի կարիքը իրենք շատում են։ Ակամա հիշեցի ռուս մեծ գրող Չեխովին։ Մի այսպիսի պատմվածք ունի, որտեղ նկարագրում է մի կերպարի էությունը և այդ մի դրվագով հասկանում ես տվյալ կերպարի քուչ էությունը։ Ինչ է նկարագրում դասականը։ Ասում է ոմն մեկը, որը ներկայանում է հանգուցյալի հոգեհանգստյան արարողությանը,
նայում է հանգուցյալին եւ իր մտքում մենախոսում. ինչ լավ է, որ ես չեմ այնտեղ պառկած։ Այսինքն կարեկցանք հասկացողությունը տվյալ անձի մոտ բացակայում է, իսկ սա նշանակում է, որ մարդը ապրում է միայն կենդանական բնազդով։ Այո, եթե մարդը ի վիճակի չէ կարեկցելու, նա վերածվում է վերոհիշյալիս։ Ուրեմն փորձենք ինքներս, փորձ մեր հանրությունը նման հարցի շուրջ գտնվել ապրել գիտակ, առավել մարդկային եւ սատար կանգնենք նման ընտանիքներին եւ նման մարդկանց։ Անկեղծ եմ ասում։ Նման իրավիճակում հայտնված ծնողները, որոնցից մեկն էլ ես եմ, ունեն մի այսպիսի տեսլական անընդհատ, որը հետապնդում է իրենց, թե ինչ զրկանքների եւ տառապանքների են ենթարկվում իրենց զավակները ենթադրական զրկանքների եւ տառապանքների։ Եվ երբ պատկերացնում ես այդ իրավիճակը, եւ դա դառնում է ավելի սպանող, երբ որ գիտակցում ես սեփական անզորությունը օգնելու սեփական զավակիդ։ Դա սպանող է, հավատացած եղեք։ Ոստի մեկ անգամ եւս հենց անդրադառնամ այս խնդրին, այն որ թույլ չտանք, որպեսզի մարդիկ, որոնք ապրել չեն ուզում, բայց եւ մեռնել չգիտեն, սատար կանգնենք։ Չթողնենք, որպեսզի այդ մարդիկ այսօր կուլ գնան նման իրավիճակին։ Քանզի այդ մարդիկ ծնել են հերոսների, տղաների, զավակների, որոնք անհայտության մեջ են գտնվել կամ գտնվում հանուն հայրենիքի գոյամարտի ընթացքում։ Եվ այն մարդիկ, որոնց համար հայրենիք բառը զուտ հաճախ օգտագործվող բառ չէ, իրենք պարտավոր են ունենալու նման կեցվածքը։ Ի վերջո նավեկացին է բնութագրում նման իրավիճակի մեջ գտնվող մարդուն եւ այսպես է ասում. լվացվում եմ ու չեմ պայծառանում, ծաղկում է արևը ու չեմ լուսավորվում, մեղր եմ ճաշակում ու չեմ քաղցրանում, բեղերով լցվում եմ, բայց չեմ բժշկում։ Ի վերջո առողջներին բժիշկ պետք չէ, այլ հիվանդներին։ Եկեք կատարենք այդ բժշկի դերը, ստանձնենք այդ բժշկի դերը, որովհետև նման կերպ մենք մեզանից կհեռացնենք այդ իրավիճակում գտնվելու վտանգը, այդ իրավիճակում հայտնվելու վտանգը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հիմա ես